Հաջորդ հարցը հարց համար 16 բան աթժեմ, բայց ես առաջարկում եմ երրորդ եւ չորրորդ հարցերը այսօրվա զեկուցող, այսինքն 16-ը եւ 26-ը միասին զեկուցել։ Էկոնոմիկայի նախարարության։ Չզեկուցվողների մեջ, հա։ Իսկ գուցե միանգամից միասին զեկուցենք, հա։ Այսինքն մենք հիմա 16-ը եւ 15-ը կզեկուցենք։ 18-ը։ 16-10, խնդրեմ։ Ուրեմն 16-րդ հարցը վերաբերվում է տվյալների դասակարգման համակարգ ստեղծելուն, իսկ 18-րդ հարցը, որը չզեկուցվող հարց է, պետական տեղեկատվական համակարգերի կառավարչական։ Պարոն Մանթեր։ Այո։ 16-րդ հարցը դա տվյալների դասակարգման համակարգ ստեղծելու եւ դրա կարգը հաստատելու մասին է, իսկ 18-րդը չզեկուցվող հարցեր, բայց փոխկապակցված են։ Դա պետական տեղեկատվական համակարգի կառավարչական համակարգի կիրառման կարգը հաստատելու մասին է։ Ուրեմն նախապատմությունը հետեւյալն է, որ երբ որ մենք մեր թվային համակարգի եւ թվային վերափոխման օրակարգը սպասարկում էինք, մի քանի խնդիրներ առաջացան եւ անցած տարվա վերջում ընդունեցինք հանրային տեղեկությունների մասին օրենքը եւ հանրային տեղեկությունների մասին օրենքը 20-րդ հոդվածը հստակ ձևակերպում էր, թե ինչ ենթահամակարգեր են պետք, որպեսզի մենք ունենանք։ Այնտեղ 5 ենթահամակարգի մասին էր խոսքը գնում՝ տվյալների դասակարգման համակարգի, որը որ այսօր հիմա ես կզեկուցեմ, ազգային տարածական տվյալների ենթակառուցվածքի մասին, որը որ հետագայում մենք նորից կբերենք կառավարության քննարկմանը, տեղեկատվական համակարգերի անվտանգային միջոցների համակարգերը, որը որ արդեն կառավարությունը եւ հաջորդ նիստերին կներկայացնենք, տվյալների փոխանակման շերտը արդեն ընդունվել է եւ պետական տեղեկատվական համակարգի կառավարման համակարգը, որը այսօր նույնպես ես կներկայացնեմ։ Այս համակարգերի փոխգործելիությունը եւ մի ստանդարտով իրար հետ շփվելը շատ կարեւոր է, որպեսզի ճշգրիտ եւ առանց խափանումների տեղեկությունները փոխանակվեն համակարգերի մեջ։ Օրենքը, որը որ մենք ընդունում ենք, մի շատ կարեւոր սկզբունք էր ամրագրում, տվյալը մեկ անգամ գաղափարը, որը նշանակում էր, որ եթե որևիցե տեղեկատվական համակարգում մի տեղեկություն երևիցե եղել է արդեն ներկայացված, երկրորդ անգամ պետք չի։ Այո, պետական տեղեկատվական համակարգում եթե ներկայացված եղել, երկրորդ անգամ այլևս ներկայացնելու կարիք չի լինելու, բայց որպեսզի դա տեղի ունենա, շատ կարևոր է, որ մի ստանդարտով լինեն տեղեկությունները, որ իրանք իրար հետ կարողանան փոխանակվեն։ Հիմա ըստ էության այս որոշումով մենք այդ ստանդարտն ենք ձևակերպում եւ ասում ենք, որ թե ինչ ձևով պետք է լինի եւ ինչ ձևաչափով պետք է տեղեկությունները հավաքագրվեն։ Օրինակ բերեմ, որ ավելի հստակ լինի, օրինակ եթե մեր ներքին վարչատարածական միավորների մասին տեղեկություն լինի, օրինակ բնակչության պետական ռեգիստրում իմ տեղեկությունները կարող է հասցեն գրածված լինի եւ միտեղ գրված լինի օրինակ քաղաք Երևան, միտեղ կարող է գրված լինի Երևան, միտեղ կարող է գրված լինի կարճ Երև եւ այլն։ Այս ձևակերպները որպեսի վերանան, մենք ստանդարտն ընդունել ենք եւ ֆիքսում ենք, թե ինչ ձև պետք է լինի, որ բոլոր շտեմարաններում մի ձև լինի, որ կարողանան իրար հետ հասկանալ։ Սա նաև վերաբերում է տարբեր այլ երկրներին, օրինակ, որտեղ շտեմարաններում տարբեր տեսակի տվյալներ կարող են լինել, առողջապահական տվյալներ, կարող են լինել բնակության վայրի, երկրի եւ այլն, մենք այստեղ վերցրել ենք նաև միջազգային ISO ստանդարտի ձևակերպները կոնկրետ երկրների վերաբերյալ, կարող է լինի բնակության վայր եւ այլն եւ այլն։ Ըստ էության սրա մասին է տվյալների դասակարգման համակարգը ստեղծելու վերաբերյալ, իսկ պետական տեղեկատվական համակարգի կառավարչական համակարգը ըստ էության արդեն դրա կառավարման համակարգն է, թե ինչպես են իրենք մեկը մյուսի հետ արդեն փոխանակում։ Եթե կարճ այսքանն էր։ Այսինքն ըստ էության, որպեսզի թվային աշխարհում աշխարհիկ մարդկանց համար հասկանալի լինի, մենք ստեղծում ենք մի ստանդարտ, տվյալների ստանդարտ, որը պիտի օգտագործենք շտեմարաններում տվյալների մուտքագրման եւ պահպանման համար եւ հետո օգտագործման համար։ Այսինքն ըստ էության սա իմպերատիվ է պետական մարմինների համար, թե ոնց ենք մենք աշխատելու տվյալի հետ, որպեսզի ապահովենք մեկ անգամ մեկ տվյալ եւ այլևս բոլոր համակարգերի այդ տվյալի գոյությունը, որպեսզի ամեն անգամ մարդկանց չասենք անձնագրի պատճենը բեր, ID քարտի պատճենը բեր եւ այլն, այդ համակարգը լիարժեք աշխատի, ճիշտ եմ, չէ՞։ Հենց այդպես, պարոն Գրիգորյան, մի բան էլ հավելեմ, որ նաեւ այդ շտեմարանները, ովքեր որ կառավարում են, ունենք մի մոտ 30 մոտավորապես շտեմարանների հետ այնց ամփոփեմ, որոնք որ մեր համար կարևոր են, այդ շտեմարանների կառավարիչներ կան, եւ իրենք պետք է այդտեղ նաեւ նկարագրեն, թե դա ինչի համար է,
որպեսզի տվյալի փոխանակումը մարդիկ հասկանան, թե որտեղից պետք է դա վերցնեն։ Այսինքն, ինչ որ դուք նշեցիք, միանշանակ տեղի ունենալու համար պետք է նաև ճտեմարանի նկարագրություն ունենա։ Մենք դա ենք ձևակերպում, այլ լեզվով ասած, ասում ենք ճակերտավոր լեզու եւ ճտեմարանի նկարագրությունը, այսինքն տեխնիկական պարամետրերը, թե տվյալների նկարագրությունը, բովանդակային, թե տեղ ինչա զետեղված։ Հենց այսպես ասած, ճակերտավոր անձնագիրն ենք գրում, թե դա ինչի մասին է եւ ինչ լեզվով պետք է այդտեղ ամեն ինչը գրվի, որ կարողան իրար փոխանակվեն, այո։ Շատ լավ։ Պարոն Երիցյան, կավելացնեք ինչ որ բան։ Հիմնականում ասվեց, ուղղակի շտեմարանները բոլորը պիտի ունենան օրենքով սահմանված կանոնակարգ, որտեղ շատ հստակ սահմանվում է երբ է ստեղծվել, ինչ հաճախությամբ տվյալը հավաքվում, ինչի համար է հավաքվում, ով կարող է դիմել այդ տվյալին, ոնց կարող է բաժանվել եւ այլն։ Կառավարչական համակարգը դա է ունենում։ Բայց դա այլ կերպ ասած նշանակում է, որ մենք ոչ միայն ստանդարտն ենք սահմանում տվյալների եւ տվյալների դասակարգման, այլ նաեւ հասանելիությունն ենք այս ակտով։ Այսինքն դա ապահովում է, որ բաց API-ների միջոցով, եթե դասակարգաչի տվյալը գաղտնի կամ հույժ գաղտնի, այդ տվյալը պետք է այդ թվում մասնավոր հատվածը, եթե կենսական նշանակություն իր համար օրենքով սահմանված է, կարող է դիմել անվտանգության պահանջները բավարարելու դեպքում ունենալ հասանելիության տվյալը։ Այսինքն այսօր որպեսզի հասկանան որտեղ ինչ տվյալ կա, մեծի մասամբ պետք է դիմեն նախարարություն կամ հետաքրվեն կամ ինչ-որ մի բան, թղթի վրա տվյալ չի լինելու, Excel-ի շիթով ինչ-որ մեկի կոմպյուտերում տվյալ չի լինելու, բոլոր տվյալները պետք է շտեմարանում լինեն, կառավարչական համակարգում գրանցված, դրա հիման վրա կատալոգ է ձևավորվում եւ կատալոգում բոլոր տվյալները բաց ծրագրային միջերեսով API-ը հասանելի է լինենում, որ կարողանան ավտոմատ տվյալները ինտեգրեն իրենց ավտոմատ համակարգերում։ Մի բան էլ ավելացնեմ, օրենքը նաև տարածվում է հանրային ծառայություններ մատուցող ընկերությունների վրա։ Դա էլ պետք է ապահովել, այդ աշխատանքները տարվում են, դա կարևոր է եւ մասնավոր հատվածը, եթե միանում է այս էկոհամակարգին, նույնպես պետք է ստանդարտներ ընդունի, այդ թվում կիբերանվտանգության պահանջները պետք է կարողանան բավարարել, որովհետեւ մի պահանջը ասեցինք, որ միայն մեկ անգամ մասնավոր հատվածի միանալու մոտիվացիան այն է, որ իր ծառայությունները լավանում է ավտոմատ, որովհետեւ ինքը օգտագործում է այդ մեկ անգամ տվյալի մուտքագրում սկզբունքը իր ծառայությունները մատուցելիս, հա։ Դա մեկ եւ երկրորդը փոխանակվում է, չէ՞ մեր հետ։ Այո, փոխանակումը դա մեկ, բայց նաեւ մենք օրենք ենք ընդունել այդ հանրային տեղեկությունների մասին օրենքը, որը տվյալը շտեմարանում ավելի բարձր իրավաբանական ուժ ունի, քան փաստաթուղթը։ Մեկ ծննդյան վկայականը այլևս պետք չի պահել, եթե իմ տվյալը բնակչության ռեգիստրում ֆիքսված է եւ API-ով հասանելի է։ Դա էլ է մասնավոր հատվածին խթանում, որ ինքը տվյալը վերցնի։ Եվ այդ ամբողջ համակարգի X-ROD-ը անցած անգամ որ քննարկեցինք, այդ հարցումը այսպես ասած տվյալների շտեմարանում ֆիքսում է այդ տվյալ պահին այդ հարցումը ինչի համար է արված, որը նույնն է ոնց որ փաստաթուղթ տպեն։ Սա է համակարգը ապահովում, որ մենք անցնենք փաստաթղթային համակարգից տեղեկատվական կամ թվային համակարգի։ Եվ եւս մի բան եմ ուզում կարևորել, բայց այդ մասը պարոն ներողություն եմ խնդրում, հիշեք ինչ եք ասելու, բայց մի պահ ընդհատվենք հաշվի առնելով մեր ցավոտ պրակտիկաները։ Հիմա պարոն Դադունց, կարող ունենանք մի իրավիճակ, որ sense ջանքներ դնենք, կարգի բերենք այս տվյալների շտեմարանները, վերջում մի հատ դատավոր պարզի, որ չէ ճիշտը թուղթն է։ Ես դա հենց այդ ռիսկը իրավական անվտանգության մեր նախաձեռնության լավ կլինի, որ այս փուլից քննարկենք։ Որովհետև տեսեք, պարոն Երիցյանը մի շատ կարևոր բան է ասում, որը ապագան է այս ամեն ինչի, որ քաղաքացու վերաբերյալ տվյալը էլեկտրոնային ըստ էության քաղվածքը ինչ որ համակարգի վավեր իրավական բարձրագույն ունեցող, բարձրագույն իրավական ուժ ունեցող կոնտենտ է, չեմ ուզում ասեմ փաստաթուղթ է, որ էլի չնույնականացնենք թղթի հետ։ Հիմա սա փորձաքննություն արվել է կամ խնդրեմ մի անգամ էլ անենք, որպեսզի հետո սուրպրիզներ չունենանք։ Նորից կնայենք բան փոխվարչապետ, բայց օրենքի ձևակերպում եթե հստակ լինի, որ դա ունի բավարար իրավական ուժ եւ հիմա էլ դատավարությունների թվայնացմանը զուգահեռ, հիմա դատաներում նման խնդիր ըստ էության չի էլ արձանագրվել, այսինքն
եթե դատավարական օրենսգրքերում ենք ունեն կարգավորումներ, որ էլեկտրոնային համակարգի միջոցով ներկայացված հայցադիումը եւ փաստաթղթերը դրանք վավեր են, փաստաթուղթ նկատում էլեկտրոնային ստորագրությամբ կամ էլեկտրոնային տվյալները, այդ ձևակերպման հիման վրա հիմա աշխատում է համակարգը, այսինքն մենք ինչ որ ռեալ խնդիրներ այստեղ չենք հայտնաբերել, բայց Բանդադունց ասեմ մտավախությունս գալիս է էլեկտրոնային ծանուցումներից, որ միասնական պրակտիկա չեմ զգում մինչև օրս։ Չնայած որ կարծում եմ, որ օրենսդրությունը բավարար հստակ ասում է, որ էլեկտրոնային ծանուցումը պատշաճ ծանուցում է, բայց այնուամենայնիվ լինում են դեպքեր, որ տենց ինչ որ միանշանակ չի կալումները։ Ուզում եմ ասեմ, որ այս փուլից սկսած մենք պիտի այնպես անենք, որ բոլորի մեջ բոլոր պրակտիկաներում հստակ ամրապնդվի, որ մենք գնում ենք տվյալների իրավական լիարժեք ուժի սկզբունքով։ Հակառակ դեպքում մենք երբեք չենք ունենա թվայինացում, ինչը նշանակում է երբեք չենք ունենա քաղաքակիրթ ծառայությունների մատուցման հնարավորություն, ինչը որ անթույլատրելի է։ Եթե անհրաժեշտություն կա ինչ-որ լավարկումների կամ փոփոխությունների օրենսդրական, իմ խնդրանքն է, որ զուգահեռ անենք, որպեսզի երաշխավորված լինի, որ սա այսպես է։ Ոչ թե մենք ենթադրենք, որ այդպես է գրված օրենքում, այլ ուղղակի երաշխավորենք։ Շնորհակալություն պարոն փոխվարչապետ եւ նաեւ կխնդրեմ մեր գործընկերներին, ովքեր իրենց գործունեության ընթացքում, վարչարության ընթացքում, եթե հանդիպել են այնպիսի դատական պրակտիկայի, որը իրենց կարծիքով խոչընդոտում է այդ կարգավորումների իրացմանը, մենք աշխատենք դիմեն մեզ եւ մենք հստակեցումներ անենք համապատասխան օրենքներում։ Շատ լավ, պարոն Դադուն, շնորհակալություն։ Համեցեք, պարոն Թրոսյան։ Պարոն Գրիգորյան, ձեր հարցը բարձրացրած շատ կարևոր է, այնց գերկարևոր է, որտեղ մենք բոլորս հիմա գնում ենք դրան, մեր բոլոր համակարգերը նաև օրինակ հասանել ենք դարձնում նույն օգտագործողին, հա, օգտագործողը ինքը կարող է իր տվյալները տեսնել եւ անհրաժեշտության դեպքում տպել կամ արտահանել որևէ ֆորմատում եւ ներկայացնել որևէ տեղ, հա, եւ առնչվում ենք հետեւյալ իրավիճակներին, գրեթե մեծամասնությամբ, իդե ոչ միայն պետական կառույցներում, այդ թվում մասնավոր հիմնարկներում, որ ասում են մինչև վրեն կնիկ չլինի մեկն է ստորագրած չլինի, թուղթը չենք ընդունում, դա դու կարող ես օրինակ Photoshop-ով սարքել, հա։ Ընդհանուր մինչև բանկային քաղաքացիներն են անպայման կնքած ստորագրած ուզում, որ հիմք ընդունեն իրանց այդ բալանսի համար, եւ իրոք ճիշտ եք ասում, եթե այս եւ կտրուկ է պետք սրան վերջ տալ, եթե օրենքա պետք ընդունել, եթե ինչ որ այլ իրավական ակտեր պետք ընդունել, այլ իրավական ակտեր եւ չպետքա լինի հայցողական մոտեցում, որտեղ նաեւ կան դատավորներ, որ կընդունեն, կան դատավորներ, որ չեն ընդունի։ Իմ տպավորությամբ մենք նաեւ դրան ենք առնչվում, ու մենք անդադար կառնչվենք հետեւյալի հետ, թվային տվյալը կա մաքուրա, մենք իրար մեջ օգտագործում ենք, որտեվ նաև պարտավոր ենք օգտագործել, այդ թվում այսօր որ ընդունվող որոշումներով, բայց դրսում դա վալիդ չի, դա վալիդ փաստաթուղթ չի, միգուցե վալիդացիոն ինչ որ կոդեր է պետք, որը կարողանա այդ հիմնարկը ստուգի այդ վալիդիտին, այդ փաստաթղթի ինչ որ բարկոդով, ոնց որ օրինակ մենք էս կարող ենք ստուգել էս ապրանքների QR կոդերը, բայց սա շատ կտրուկ է պետք լուծել, որովհետև մենք արդեն 10 տարուց ավել, նույնիսկ 20 տարի շատ թվային տվյալներ ունենք, բայց մինչ օրս առնչվում ենք, օրինակ, չգիտեմ, հիմա մի հատ կոպիտ օրինակ բերեմ, ID քարտի Xerox, ասենք աբսուրդ է, էլի, 2026 թվին ID քարտի Xerox տալ ինչ որ մեկին, ու մնացածը ինչ որ ասացիք, շնորհակալություն։ Համաձայն եմ, պարոն Թրոսյան, ես իրոք ինչի եմ չասեմ ահազանգում, բայց ինչի եմ սրան տալիս մեծ նշանակություն, որովհետև եթե մենք այդ հարցը միանշանակ չլուծենք, մենք կունենանք հավելյալ դիսկոմֆորտ, այսինքն թվայինացումը կդառնա դիսկոմֆորտ քաղաքացիների համար, որովհետև իրանք ստիպված են ապացուցելու, որ թվային տվյալը վավեր տվյալ է ինչ որ Xerox-ների, պրինտերների եւ այլնի միջոցով, ինչը լրիվ անիմաստ է դարձնելու մեր այս բարեփոխումը, այդ իմաստով խնդրում եմ շատ ուշադիր լինել, էլի։ Համեցեք բանը։ Քանի որ պարոն Թորոսյանը սկսեց Պարոն Թորոսյանը դեռ ապոստիլը չի ասել։ Մի բան էլ ես ասեմ, ուրեմն դե ինչպես բոլորս գիտենք, մենք դնում ենք թվային ստորագրություններ նամակների վրա եւ մեզնից շատերը կամ բոլորը տալիս են լիազորագրեր մեր աշխատակիցներին դատարաններում
դատարաններում ներկայացնելու համար։ Եվ ինչպես գիտենք, թվային ստորագրության մեջ կարևորը այն սերտիֆիկատն է, որը կցվում է այդ ֆայլին։ Եվ երբեմն այսինքն երբ որ մենք ստորագրում ենք, տեսանելի նաև գրված է, չէ, որ հաստատված է եւ այլն, բայց կարելի է նաև ստորագրել եւ որ ոչ մի տարբերություն չկա առանց այդ բանի։ Այսինքն թղթի վրա ոչ մի բան չի երևում, իր հետ ուղակի ֆայլին կցվում է այդ սերտիֆիկատը։ Հիմա երբ որ մենք անտեսանելի ստորագրությամբ ենք տալիս լիազորագիր, դատարանները դա չեն ընդունում։ Իրանք ուզում են այդ նկարը, որ վրան երևա, որ գրած է, որ հաստատված է եւ այլն, էլի, այս խնդրի հետ էլ ենք առնչվում եւ կարծում դա կապ ունի նաեւ այդ մյուս բանի հետ, էլի, որովհետեւ եթե մենք էլեկտրոնային ստորագրություն ենք դնում, էլեկտրոնային ստորագրությունը նշանակում է էլեկտրոնային սերտիֆիկատ։ Այս մի խնդիրն էլ կա, որը կխնդրեի ուշադրություն դարձնել։ Համեցեք բան դարձ։ Շնորհակալություն։ Ես բան փոխվարչապետ իզուր չնշեցի դատաների թվայնացմանը զուգահեռ անելու հարցը, որովհետև օրինակ էլեկտրոնային եղանակով հացադիում ներկայացնելու դեպքում կամ դատավարական փաստաթուղթ հիմա գիտենք, որ քաղաքացիական վարչական գործերի դեպքում պետական մարմինների համար պարտադիր է այդ համակարգից օգտվելը։ Երբ որ տվյալ լիազորագիրը կամ հացադիմումը մուտքի արվում այդ համակարգ, ինքը համակարգն է ճանաչում վավեր, ճանաչում է էլեկտրոնային ստորագրությունը որպես վավեր եւ դիտում է որպես վավեր փաստաթուղթ։ Այլ հարց է, երբ որ այդ փաստաթուղթը տպվում է եւ դրա վրա ոչինչ չի երևում, ոչ մի ստորագրություն չի երևում, այդտեղ կարող է խնդիր առաջանալ։ Հիմա մենք այդտեղ միգուցե ինչ որ լուծում պետք է մտածենք, որ QR-ի կամ այլ ձևերով հաստատի, որ դա ստորագրված է։ Դա է ուզում խնդրեի, դուք զուգահեռ այս process-ում պերմանենտ պիտի մասնակցություն ունենաք։ Պատկերացրեք քրեական, քաղաքացիական, լավ քաղաքացիական է կարող է մի քիչ ավելի հեշտ լինի, վարչական դատավարությունները ընթացքը ամբողջությամբ։ Մենք պիտի գանք մի իրավիճակի, որ առաջի կետից միջև դատական ակտը ապացույցների ողջ համակարգը լինի էլեկտրոնային։ Մենակ այդ դեպքում մենք ունենանք էֆեկտիվ process-ներ։